Մեծագույն բարձունքներ, օգոստոսի 24, Տեր, գիտենք, որ հզոր ես, և կարող ես մեզ ազատելու։ Ես եմ ձեր ազատարարը, վստահեցեք ինձ բացարձակապես, իմացեք, որ ես ձեզ համար լավագույնը պիտի անեմ, պատրաստ եղեք և համաձայն, որ իմ կամքը կատարվի նաև ձեր մեջ։ Իմացեք, որ իզորու եմ ամեն ինչ անել, մի մոռացեք ուրախություն պատճառող այս ճշմարտությունը, կրկնեք շարունակ. Ամեն ինչ կարելի է իմ տիրոջը, իմ վարդապետին, իմ բարեկամին։ Այս ճշմարտությունը, երբ հավատով ընդունվի, կդառնա մի վերընթաց աստիճան, որի միջոցով հոգին կկարողանա ամենացածր տեղերից կամ խոր վիրապներից բարձրանալ մինչև վերին բարձունքները։